Ամրահամ, դավիտ, երել են նախրջին։ Հեն բամ
Ani, ես քո մաղարտակին մի հարց եմ պատրաստել։ Քո արտիկով ով ավելի երեսի, Անահիտը, թե հազարավետացի Նանե։ Նանե, ի՞նչ Նանե։ Այո, դիստերս է ծիրի Նանե։ Պարինա, ես հասկանում եմ քո միտքը։ Ես նկատեցի, թե ինչպես այդ առասպելական Անահիտի աչքերը ներերի պես ցծվեցին քո ֆիլտրը, բայց ցավոք սրտի, այդ ցավը չեն կարող քուրել մեր ժամանակների բժիշկները։ Ոչ են արդեն ծերացած ռեքին կատիկները։ Ինչ է Պարինա, դու տվել ես ռեքինների օգնությունից, որ ինձ ես առաջարկում։ Նանե, իսկ դիրաբերու համար ինձ ռեքին կատիկների օգնությունը պետք չի։ Ահա, բարձեցի, դու ուզում ես գրավել Նանեի սիրտը։ Շատախոսում եմ ինձ, շատախոսում եմ ինձ, թվում է տուն գնալու ժամանակ։ Այո, իսկապես։ Thank you.
Thank you.